Չի գիտեմ դու ոնց, բայց ես որ մեքենա ունենայի, կյանքում չէի քայլի։ Շունչդ կտրվում, հա? Քեզ ինչ եղավ։ Ուրա ցինի կորյունը, դու ո՞վ եք, պարոն։ Դու ընկերության մասին ահագին երկար խոսեցիր։ Երևում է լավ մտածել ես այդ ուղությամբ։ Հիմա ես քեզ հարց ունեմ։ Եթե մեկը զանգում է քեզ, քեզ բառ ասում է, դու միանգամից տեղից թռնում ես, որ անես այն, ինչ որ քեզ ասել է։ Հիմա ինքը քո ընկերն է, թե չէ։ Դե կամ սիրած աղջիկը, կամ ընտանիքի անդամներից մեկը, քույրը։ Իմ համար հանգիստ վաննայի մեջ պառկած էի։ Արամը զանգեց, ասեց, որ Տիգրանին ծեծում են։ Ռացիայով էր լսել։ Ռացիայով? Էական չի։ Առանց չորանալու միանգամից տեղիցս վեր թռա, որ գնամ ու գտնեմ Տիգրանին։ Բայց գտա Տիգրանի ազգայացած մարմինը։ Մի րոպե, Տիգրանն ու Արամը թշնամի չեն։ Թշնամին շատ լուրջ ու պատասխանատու բառ է։ Եթե ամեն մեկից նեղանաս ու քեզ թշնամի համարես, իրական թշնամուն չես էլ նկատի։ Հիմա չեմ հասկանում։ Կյանքում առաջ անգամ մի հատ լավ բան ես արել, դրա համար ես տխրում։ Տուզիկները մտածում են, որ ես եմ ծեծել Տիգրանին։ Լուրջ։ Շնորհակալություն էլ չասացի։ Չորս երազանք մի օր հատվում են ու պատատվում են իրար շատ կարոտած։ Չորս եղանակի աստապվում են, որ ճանապարհը հին շատ է կարոտած։ Մանկության ուշեր վեճեր ու սիրո Չանում եմ վեր, քեզ մոտ ծեղնահար Ով է ընկեր, ով թշնամի, ով է մի պահ ընկեր, ընկերդ Չարժեր պակեր, նրներ Ով է ընկեր, ով թշնամի, կամ անկության կամի դիշում է Հուշում է սերը Չորս երազանք մի օր հատվում են Ես պետք է հավաքվեմ ու ինձ ամբողջովին նվիրեմ իմ գործին Սովորելուն թե գնաս գյուղ բարեփոխումներ անես Էդ էլ, բայց դրան զուգահեռ բնության պահպանությանը Դու գիտես, որ քաղցկեղի մահացության թվով Հայաստանը երկրորդ տեղում է Բա այդ խնդիր չի։ Այդ օթից է, չէ՞ երևի։ Հա, որովհետև հին մեքենաները շատ են փողոցում։ Արտասահմանում դրա համար կտուգանի։ Լավագոնը էլեկտրական մեքենաներն են շատացել։ Արևիկ, դու քո թիմը մեծ բան ունեք այստեղ անելու։ Լսի, կին գյուղա պետք է։ Եսի։ Բարի Լույս, ու հաջողություն։ Էսօր Կարևոր գործ ունեմ։ Գախնի։ Չէ, բայց համարձակությունը չի ներում, որ միջև անելը պատմեմ։ Կարող եմ պատմեմ ու փոշմանեմ։ Լույս, դու այնքան ուժեղ մարդ ես, որ ամեն ինչ ու բոլորին հաղթում ես։ Դու կարաս կին գյուղապետ դառնաս։ Նոր դրանից ենք խոսում։ Տուրներ։ Հա։ Ես կբացեմ, երևի Արամն է եկել հաշիվները մաքրի։ Մի րոպե, եթե հաշիվ ունի մաքրելու, թող իմ հետ մաքրի։ Ես կբացեմ։ Գնաց։ Շատ լավ է, Լուսինե ջան, այդպես էլ շարունակի։ Շնորհակալ եմ, ընկեր Հովակ։ Ձեր գալը իրոք շատ օգնեց, որ այս շիլաշփոթը վերջանա։ Այսօր ես կարևոր քայլ ունեմ անելու ու վաղվանից կսկսեմ երեխաների հետ աշխատել։ Ապրես։ Գիտես, ավակ ընկերը նրա համար է, որ միշտ օգնի իր կրտսեր ընկերոջը։ Դուք ինձ միշտ օգնել եք, ընկեր Հովակ։ Հիմա ժամանակն է, որ դու էլ օգնես քո կրտսեր ընկերներին։ Եկեք գրկեմ ձեզ։ Լուսինե։
Ինչ ես միշտ հետևի նստարանին նստում։ Գայ կողքս նստեիք էլի։ Հիվանդանոց։ Լսեք, ամեն անգամ, որ ձեր սերվիս եմ զանգում, դուք եք գալիս։ Դուք ինչ է, ուրիշ վարորդ չունեք։ Չէ, հետ ես եմ խնդրել։ Ասել եմ, որ ձեր համարից եկող պատվերները բոլորը ուղարկեն ինձ։ Որ մեղքիս համար։ Ձեզ ես համանել եմ, հաճելի կինեք, ինչ մեղքս թարցնեմ։ Իհարկե գիտեմ, որ հույս չկա, բայց դե ինչ անեմ։ Արև, ես ուզում եմ դուրս գամ տնից։ Ո՞ր։ Ուզում եմ դուրս գամ քայլելու։ Դե եթե ուղղակի քայլելու ես գնալու, ես էլ քո հետ կգամ։ Էրիկի հետ եմ գնալու։ Լավ, այդ դեպքում հետո անպայման այստեղ կգաս, ուրիշ տեղ չգնաս։ Մամայություն ես անում։ Տիկ, սպասելու եմ։ Հայրդես։ Հարո, Լուսինե ջան, արի ներս։ Ո՞նց ես։ Լավ եմ, շնորհակալություն, դուք ինչպես եք։ Լավ։ Սպասի, ստեղ սպասի, եսա գալիս եմ։ Լուսինեն է եկել։ Շուտ արա, Լուսինեն է եկել։ Այդղ արագացրու։ Քեզ կարգի բերու իչի ներքև, շուտ արա։ Քո է, չեմ, շուտ արա։ Լուս, ինչու չես զանգել։ Մտածում էի կարողա փոշմանեմ ու ներս չմտնեմ։ Ինչի պետք է փոշմանեիր բա։ Ամաչում էի պապայի տաճկերի մեջ նայել։ Ամաչի, ամաչի, բայց չափը ճանաչի։ Սուրճ խմե՞ս ես։ Հա։ Դե բա դիր խմենք, ինչ ես կանգնել։ Եկել եմ, որ զանգենք Գրետխենին։ Նորություն կա։ Հա։ Կարևոր ինֆոներ ա ուզել։ Ինչ ինֆո։ Ես չի կանում ստեղ։ Սուրճ ենք ուզում խմենք, պապ, խմես։ Այմարդ, բարձացեք վերև, հա։ Լավելի, պապ։ Բա, ասպեմ, բարձացեք վերև, ձեզ լավ զգացեք, երեխեք ջան։ Լուս, բարև։ Բարև։ Լուս ջան, մենք բարձրանանք վերև, հա, պապան մտածում է, մենք այնտեղ ավելի լավ ենք մեզ զգում։ Այո։ Պամ, պարամ, պամ, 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 պամ։ Անսլուխ։ Որո՞մ ես ինձ։ Գնում ես խանութ, առասուր ես անում ու գալիս ես, եղավ։ Նենց ես խառնվել իրար, ոնց որ առաջին օրն ա մեր տանը։ Առաջին օրը չի, բայց երկար ժամանակ չէր եկել։ Ու նա միակ հարցն է ես տան, որովհետև ինչ-որ մեկը էշի ականջում քնած ա։ Լավ, արի պայմանավորվենք։ Ես գնում եմ խանութ ու դու այլևս երբեք իմ ամուսնանալու թեմայով չես խոսում։ Արի պայմանավորվենք։ Դու գնում ես խանութ ու ես խոսում եմ այնքան ժամանակ, որ մինչև մի օր էլ քո հարցնացուի համար սենց լարված պատրաստություն եմ տեսնում։ Եղավ։ Եղավ։ Հաջողություն։ Երեխեք, ի՞նչ ա եղել։ Էլի սկսեցիք, ես ինչ բողոքի ակցիա է։ Այսինքն ուղակի եկել եք իմ այգի, որ լռեք։ Կասեք, ի՞նչ ա եղել։ Լավ, ի՞նչ անեմ, որ հետս խոսեք։ Դու այլևս իսպառ աչքա թող ես արել բնությունը։ Զգուշ եղիր, բնությունը կարող է դա քեզ չներել։ Բայց ես աչքա թող չեմ արել։ Իսկ ի՞նչ ես արել բնության համար։ Նայեք, որ փողոցում անօգնական շունիկ կամ փիսիկ եք տեսնում, ի՞նչ եք անում։ Եթե սոված ա, կերակրում ենք, եթե վնասված ա, տանում ենք անասնաբուժարան, իսկ եթե խնամքի կարիք ունի, տանում ենք տուն արև։ Իսկ եթե անօգնական ու անպաշտպան մարդ եք տեսնում։ Մարդիկ անօգնական ու անպաշտպան չեն լինում։ Այ, սխալ մոտեցում։ Մարդիկ նույնպես բնության մի մասն են։ Ու հենց անօգնական ու անպաշտպան մարդիկ են վնասում շրջակա միջավայրին։ Առակդ ի՞նչ կցուցանե։ Ես օգնել եմ մի մարդու, ով կարող էր օգնել հազարներին, եթե ուղակի ստանար այդ սերն ու հոգատարությունը։
Օգնել մեկին նշանակում է շղթայական կապով օգնել հազարին։ Իսկ դու վստահ ես, որ այդ մարդը բնությանը պիտանի է, այլ ոչ թե հակառակը։ Հա, վստահ եմ։ Բնությունը, մարդկությունը, տիեզերքը։ Ամեն դեպքում ներում ստանալու համար դու պետք է օգնես մեզ մի հարցում։ Լսում եմ։ Ծառատունք արև, պետք է տնկել ծառեր այնտեղ, որտեղ չկան։ Իսկ ավելի կոնկրետ որտեղ։ Ամենտեղ, ամենուր, աշխարհը անտար։ Սա է մեր լոզունգը։ Աշխարհը անտար։ Աշխարհը անտար։ Աշխարհը անտար։ Աշխարհը անտար։ Աշխարհը անտար։ Գրեթխենի հետ երկար խոսակցություն եմ ունեցել։ Ագենտի հետ դատա հաղթելու մեծ հավանականություն կա։ Ո՞նց ես։ Լավ եմ։ Ես կարոտում եմ քեզ։ Ես էլ քեզ։ Արի հաղթենք բոլորին։ Ո՞նց ասես։ Ուրեմն ինձ ուղարկի քո ագենտի պայմանագիրը։ Ձեր բոլոր խոսակցությունները, նամակագրությունները, գրավոր բանավոր պայմանավորվածությունները ու առհասարակ ամեն ինչ, ինչ որ կօգնի մեզ ապացուցել, որ քո ագենտը Խաբեբայա։ Ինչ արեցիր ֆիլմը։ Մոնտաժ բանը լրիվ արեցի, բայց ինչ որ մի բան կիսատա թվում։ Սպասում եմ Լուսինեին։ Հիշում ես էպոսը ոնց նկարեցինք։ Դու ֆիլմիս պրոդյուսերն ու արտադրության տնօրենն էիր։ Քո շնորհի ֆիլմը զգայացավ։ Դե լավ էլմի, ամբողջ ստեղծագործական ընթացքը քո ձեռքերում էր, Էրիկ։ Եթե դու չլինեիր, ես դերասաններից չէի ունենա։ Դու պայմանավորվեցիր իրենց հետ։ Ալե հերնել ընկեր Վաչեն էր։ Դավթին ասում էր. «Մեզնից ինչ ես ուզում»։ Գնա մսրամ Էլիքին սպանի։ Դավիթ ջան, մեզ ճիշտ հասկացի։ Մենք չենք ուզում կռվենք։ Մեզ զորով են բերել էստեղ։ Մենք որ հետ վերադարձանք մեր տուն, էլի մեր չարքյաշ կյանքով ենք ապրելու։ Ուրեմն հավաքվեք ու գնացեք ստեղի։ Չեք կարա, Մելիքը մեզ չի թողնի։ Բա ինչ ենք անելու։ Ինչ ենք անելու։ Ինչ ենք անելու։ Դավիթ, Մելիքի վրանը էնտեղ է։ Գնա ու լուծի Մելիքի հետ քո հարցերը։ Կամ գնա Մելիքի հարցերը լուծի։ Այդ ժամանակ մենք հանգիստ կգնանք տուն։ Դուք էլ կթողեք կգնաք։ Ու ամեն ինչ լավ կլինի։ Լավ, պայմանավորվեցի։ Ահ, Դավիթ, միայն թե Մելիքին քնից չհանես։ Նա քնից շատ ջղայն է արթնանում։ Է, դե ձեր գործին կացեք, էլի։ Անկեղծ հուզվել էի, որ Վարչեն եկել էր խաղից։ Երեխեք, դուք ուղղակի ստեղծված եք գյուղատնտեսական աշխատանքների համար։ Որ գնամ գյուղու սկսեմ զբաղվել գյուղատնտեսությամբ, ձեզ հաստատ ներգրավելու եմ առաջին շարքերում։ Գովեստի խոսքեր շռայլելու փոխարեն գործիր տեսնենք։ Մենք չենք կասկածում քո պոտենցիալի վրա, բայց նպատակասլացության անկում զգում ենք։ Հանգիստ եղեք, շուտով ամեն ինչ լավ կլինի։ Հիմա ընկերներս են գալու։ Կարող եմ մնալ։ Համ լավ ժամանակ կանցկացնենք, համ էլ կծանոթանանք։ Ովքեր են ընկերներդ։ Այսինքն, չգիտեք։ Գիտենք, դու կոնկրետ անուններ նշիր։ Արսենն էլ է գալու։ Ես գնում եմ։ Շուշան գնացինք։ Լավ, երեխեք, անցած պատմությունը։ Եթե դու ուզում ես մնա, ես գնում եմ։
Խնդիրը ծագեց այնտեղից, որտեղից ոչ ոք չէր սպասում։ Մի հատ էլ մցրու։ Հա, դե հանի ու փչի, փչի դե։ Ու, ապրի Լևոնիկը, ապրի, տես ինչքան շատ է։ Մի հատ էլ մցրու։ Ու փչի։ Ու, ես ինչքան շատ է։ Վաչե, գիտեք ինչքան եմ ձեզ փնտրել, մեկ շաբաթ, շատ կարևոր բան ունեմ ձեզ հայտնելու։ Տիկին Սվազյան, ես էլ ձեզ էի փնտրում։ Ես որ ձեզ փնտրում էի, դա հասկանալի է, բայց դուք ինչու եք ինձ փնտրում։ Շատ լավ գիտեք, որ ես ապրում եմ պարոն Աշոտի հետ նույն հարկում։ Պետք է ուղղակի գայք եւ դուրս թակեիք։ Ճիշտ եք ասում, ուղղակի ինձ անհարմար էի զգում։ Վաչե, դուք շատ անհարմար զգացող եք, այդպես չի կարելի, կկորչեք։ Դե, դա ճիշտ եք ասում, դա իմ թուլությունն է։ Վաչե։ Այո։ Ես հանդիպել եմ Սիրարփին, ավելին, լրջորեն խոսել նրա հետ։ Վաչե, Վաչե։ Իսկապես, որտեղ։ Նրա բնակարանում։ Իսկապես։ Այո։ Ինձ համար։ Հարգելիս, ինչ մի դժվար բան է դիմացինի համար լավություն անելը։ Գիտեք, մենք հաճախ ծուլանում ենք, մոռանում կամ չենք ուզում, բայց միթե դժվար է սեփական անձին մի փոքր նեղություն տալ եւ դիմացինի համար լավություն անել, ուրախացնել, սիրտը շոյել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Գնանք տաղավար։ Իզու Լևոնիկ, գնա խաղա հրապարակ, այնտեղ օճառից պղպջակները բաց թող։ Դե գնա խաղա։ Գնա։ Անցեք, խնդրեմ։ Հանճարեղը, ես վերջերս Քոչարի տղայի հարցազրույցն էի կարդում։ Ասում է Քոչարը առավոտ շուտ ժամը 6-ին գնում է տանից, հարցնում են՝ «Ո՞ւր ես գնում»։ Ասում է՝ «Դավթին կարոտել եմ, գնում եմ մոտը»։ Ճարտարապետը Միքայել Մազմանյանն է։ Կինն էլ դերասանուհի։ Գիտես, ես արձանի մեջ ամենաշատը ձյու փոճն եմ սիրում։ Ինչի՞ այ տղա։ Ես արձանը իր մեջ մեծ խորուրդ ունի։ Օրինակ ձյու ոդքերի տակ գտնվող թասը նշանակում է, որ մեր ժողովրդի համբերության բաժակը լցվել է։ Իսկ ջրավազանը նշանակում է, որ Սանասարը, Բաղդասարը ու մյուսները, որ ջրածին էին։ Շատ ճիշտ ես ասում։ Չեք հավանել։ Ոչ, հավանել եմ։ Կարևորը, որ իմ երիտասարդ բարեկամը սիրահարված է նրան։ Մնացյալը հավելյալ անկարևորություն է։ Բայց Սիրարփին գեղեցիկ է։ Այո, իհարկե, գեղեցիկ է, բայց չգիտես ինչու Սիրարփին իմ մտապատկերում շիկահեր էր գծագրված, իսկ նա թխահեր է։ Ինչևէ, պատմեմ դեպքը։ Նա դուրը բացեց, մեկ-երկու նախադասություն փոխանակելուց հետո, թեև նա ինձ ներս չհրավիրեց, բայց ես անտեսելով քաղաքավարության բոլոր կանոնները ներս մտա, որովհետև հիշեցի ձեզ եւ հասկացա, որ դա պետք է անել։ Տիկին Մայրանուշ, խնդրում եմ, էլի ամուսնուս մասին հարցեր մի տվեք, չեմ ուզում պատասխանել։ Իսկ դուք հիմա ընկեր ունեք աղջիկս, ձեր տեսադաշտում տղամարդ կա։ Չէ, հիմա ինձ ամբողջովին նվիրել եմ աշխատանքին ու երեխայիս, մորս էլ եմ ես պահում։ Ձեր մայրը ձեզ հետ է ապրում։ Հա, կողքի սենյակում է, անկողնային է, ընկել է կոնքն է վնասել, այնպես որ իմ խնդիրներն ինձ հերիք են։ Հիմա էլ երկու տեղ եմ աշխատում, որ կարողանամ մորս երեխայիս ու ինձ պահել։ Դժվար է։ Հա, հեշտ չէ։ Ձեր կողքին տղամարդ պետք է լինի, որ ձեզ նեցուկ լինի։ Չէ, շնորհակալ եմ, մենակ էլ եմ հասցնում։ Ես գիտեմ, տեսնում եմ, երևում է, որ դուք ուժեղ աղջիկ եք, բայց այդպես դուք կհոգնեք, կթոշնեք, ձեզ սեր է հարկավոր, իսկական սեր, և ինչի է նման կյանքն առանց սիրո։ Դա նման է, ասենք, քաղցրավենիքը առանց քաղցրի, ծաղիկը առանց բույրի և գույնի, ջութակն առանց լարերի։ Դե չկա։ Ոչ, կա։
Եվ հարմար պահավոր սալով հնչեցրի ձեր անունը։ Իսկապես։ Այո, եւ բարձր հնչեցրի։ Իսկ նա բոցավառվեց։ Իսկապես։ Այո, իհարկե, հարգելի երիտասարդ, ես երբեմն ճշմարտությունը չեմ ասում, բայց դա անում եմ միայն ինքնապաշտպանական նպատակներով, իսկ հիմա ձեզնից պաշտպանվելու կարիք չունեմ։ Իսկ հիմա ես ինչ պիտի անեմ։ Անհոգ եղեք, մենք հստակ ծրագիր կմշակենք ձեր բոլոր գործողությունների եւ ինչու՞ չէ տեքստի համար։ Ես ձեզ կասեմ, թե ինչպես խոսել նրա հետ։ Պասին տատիկից, պարոն Ռուբենից կար էլի մարդ, ով մտածում է իմ մասին։ Այո, իհարկե, բայց ես հիմա պիտի գնամ, հուշ կարևոր գործեր ունեմ, հաջողություն։ Այո, իհարկե։ Ձեզ ինչ ա եղել։ Ոչ մի բան էլ չի եղել, էլի անիմաստ նեղացել է։ Անիմաստ չի, Տարոն։ Պապատ այդքան պատրաստություն էր տեսել, դու էլ ինձ վերցիր տնից թռար։ Հասա նեղանալու ա։ Մի րոպե, հա, չմոռանանք, որ առևտուրը ես էի արել։ Համ էլ ոչ մեկ չի նեղանա, ես կգնամ ամբողջ պատրաստությունը կուտամ։ Ինչ լավ ա, որ կան թեմաներ, որոնց մասին կարանք հումորով խոսենք։ Ահա, բայց շատ քիչ են։ Հիմա ինչ ա եղել։ Ուղղակի մենք պետք ա շատ զգոն լինենք։ Տիկոն ցանկացած բայ կարա նորից այթակի ու… Չէ, ես համոզված եմ, որ Տիկոն չի վերադառնա հին կյանքին։ Իսկ ես չէ, վախենում եմ։ Ես ձեզ ցույց կտամ։ Արա… Քեզ ու քեզ խոսում ես, Տարան, սրանք հաղթական թղթեր են։ Վստահ ես, լուս։ Արև, միացրու ինքնաոչնչացման համակարգը։ Դուք չեք թողնում, որ ես ինձ լրիվ դժբախտ զգամ։ Ձեր ներկայությունը իմ կյանքում երջանիկ ու հաջողակ լինելու գրավականն է։ Բա ինչն է քեզ խանգարում այդ դեպքում։ Արևիկը դու ես։ Մենք ծանոթ ենք։ Արի, Ալբինոս ջան, արի գնանք։